Կամուրջը գտնվում էր քայքայված վիճակում, ներևում էր բոլոր ամրազողերը բաները եւ բոլոր ներևում էին։ Արդեն նույնիսկ հեծանները տեղքալ նույնիսկ ջարդված է։ Վերևից ամուր ու հուսալի թվացող կամրջի տակ երևում են բացված ամրաններ, ճաքած հեծաններ, երկար ծառայել չէին կարող։ Ցանկացած պահի փլուզման վտանգի տակ գտնվող կամուրջը M4 ճանապարհի վրա է, Արձնի գյուղի մոտակայքում։ Մայիսից պայմանագիրը կնքվել է, սակայն սեպտեմբերի 10-ին են աշխատանքները մեկնարկել։ Ձգձգվել է նախ անվտանգության ապահովման աշխատանքներով պայմանավորված, ապա զբոսաշրջային ակտիվ շրջանը հաշվի առնելով։ Քանման փուլում են գտնվում մաքրման աշխատանքներն են, արմատուրաները բացված էին, մաքրել ենք, վերևից մեքենաները որ անցնում էին, դաժե քարեր էին թափում։ Հայաստանի երևի ամենածանրաբեռնված ճանապարհն է։ Կամրջի վրայով հանրապետական նշանակության ճանապարհն է անցնում, տակով գյուղական համայնքներին սպասարկողը։ Ծանրաբեռնվածությունը մեծ է, իսկ այլընտրանքային ճանապարհ չկա։ Ստիպված են մաս-մաս կատարել աշխատանքները։ Մի հատվածը վերանորոգենք, շահգործման կանցնենք մի երկրորդ կտորի։ Շատ է դժվարացնում, նույնիսկ հեծաններ կան, որ պիտի շարունակությունը երկարացվի, անցումը հաջորդ կտորի են։ Ստիպված նախագծողի տեխնազորի եւ այլ մարդկանց են հրավիրում, որպեսզի անենք ինչ որ ամեն ինչ լինի որակով։ Կամուրջը ծառայել է ավելի քան 50 տարի, գրեթե նույնքան որքան Սարուխան գյուղինը, որի քարերից մեկի վրա շինարարները հայտնաբերել են կառուցման տարեթիվը 1958։ Աշխատանքների մեծ մասը կատարվել է, իսկ սկզբանե նախատեսված վերանորոգման աշխատանքների փոխարեն հիմնանորոգում են արել, երբ նախագծողը եկել տեսել է հենասյուների քայքայված վիճակը։ Սկզբից ասենք պետք է հիմնանորոգվեր, բայց ծածկը վերցրուց հետո նախագծողները եկան են եզրակացան, որ պետք է նորը կառուցվեն։ Այս երկու կամուրջներ կառուցվել են նորը։ Հիմքերը խախտված են, եթե նոր պետք է լիներ, ուրեմն նշանակում է նոր բնարաններ, նոր Իրանի կառուցում լրիվ երկաթ բետոն է, միաձուլ բետոն է սա։ Արդեն քայքայվել էին հիմքերից եւ նաեւ ծածկներ շարքից դուրս եկել եւ ինչքան էլ որ վերանորոգեն արդյունք չտեր եւ ամենաճիշտ լուծումը որ նորը կառուցվում գավառի ամայքի խոշորացված ամայքը նկատի ունեմ բնակչության մոտավորապես 40-45%-ը ոնց որ ասած այս ճանապարհի շահառուներն են Գեղարքունիք, Լանջախպուր, Սարուխան, Գանձակ, Կարմիր, Ծաղկաշեն Ամայքները կապող ճանապարհն է 2.5 մետր բարձրությամբ, 12.5 մետր երկարությամբ, 8.5 մետր լայնությամբ այս, ինչպես նաև Գյուղամիջյան մյուս կամրջի շինարարությունը Գավառ Գեղարքունիք ճանապարհահատվածի հիմնանորոգման աշխատանքների մաս էին կազմում։ Ընդհանուր առմամբ 12.9 կիլոմետր երկարության ճանապարհի հիմնանորոգում է կատարվում։ 3 միլիարդ 290 միլիոն դրամ ֆինանսավորում է հատկացվել պետբյուջեից։ Աշխատանքները սկսել են անցած տարվա աշնանը 95%-ից ավելին արդեն կատարել են։ Ջրահեռացման բակեր են տեղադրվել մոտավորապես 4000 հատ, տեղադրվել են պետական խողովակներ մուտքերի եւ իջատեղերում 5000 գծամետր, կառուցվել են մայթեր բետոնե սալիկներով 16000 քառակուսի մետր, Գավառից մինչև Գանձակ տարածքում, իսկ Սարուխանից մինչև Գեղարքունիք տարածքում մայթերը ասֆալտապատվել են նորից 16000 քառակուսի մետր։ Բնակավայրերում այս ծրագրի մեջ նաև նախատեսված է ջրահեռացումը եւ գյուղերում էլ նաև բացի ջրահեռացումից նաև կա ոռոգում, որը ոռոգման կորսված ցանց չկա։ Հողային առումներ են հիմնականում, բաց առումներ էին, ի պատիվ իրենց այդ մեր խնդրանքով, մեր պահանջով նաև այդ լրացուցիչ աշխատանքներն են կատարում։ Պետական ֆինանսավորմամբ ոչ միայն տասնյակ ճանապարհներ են կառուցվում հանրապետության տարբեր շրջաններում, այլև կամուրջներ։ Դրանց կառուցումը շատ ավելի բարդ է։ Օրինակ Տավուշի մարզի Իջևան, Նավուր, Բերդ Այգեպար ճանապարհի 35-րդ կիլոմետրին որոշվել է նոր կամուրջ կառուցել, որպես պատմաճարտարապետական կառույց պահպանելով Հախոմ գետի վրայով անցնող հին կամուրջը։ Նոր կառուցվող կամուրջի տեղադրքի ընտրության համաձայնությունների հետ մի քիչ ձգձգումներ եղան, ներկայումս որոշումները ընդունված են եւ հիմնականում այս ճանապարհատվածի ավարտական փուլի հետ կապված այդ աշխատանքներն է մնացել վերջացնենք։ Այս կամուրջները երևի պետքա վերականգնել։ Այս կամուրջը պետքա բացվի, պետքա լուսավորվի։ Դե հիմա եթե ուզում ենք այս կամուրջը ներկայացնենք, այս բուսականությունը պետքա մաքրվի, ինչ տարբեր է։ Վարչապետի հանձնարարականի հիման վրա ուսումնասիրություններ են կատարվել։ Ըստ Կարեն Շեկոյանի, նոր կամրջի տեղադրքի ընտրության համաձայնությունները եղել են, որոշումներն ընդունվել։ Այդ աշխատանքներն ավարտելուց հետո ճանապարհահատվածը շահագործման կհանձնվի։ Վարդուհի Արզումանյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։